Գաղտնիք չէ, որ Թբիլիսի առաջին պրոֆեսիոնալ թատրոնը հայկական է եղել։ Գրեթե 200 տարվա այդ ավանդույթներից քիչ բան է մնացել։ Բարեբախտաբար, Վրաստանում դեռ կան հայ ռեժիսորներ, ովքեր փորձում են պահպանել այդ ավանդույթները։ Լևոն Ուզունյան, թատրոնի ու կինոյի ռեժիսոր, սցենարիստ։ Բացառիկ փորձ ունեք, ներկայացում եք բեմադրել Փարիզում, լինելով ֆիզիկապես Թբիլիսիում, Skype-ի ու Zoom-ի միջոցով ներկայացում բեմադրելը, իսկապես նոր երևույթ է։ Դա իմ նոու-հաուն է, ասեմ, որ ես դա սկսել եմ անել դեռ COVID-ից առաջ, այսինքն ստիպված չեն կարել այդպես, այլ դիտակցված։ Վստահ կարող եմ ասել, որ հեռահար բեմադրությունը թատերական արվեստի զարգացման ամենահեռանկարային ուղիներից է։ Այդ տեսնեք, որ տարիներ անց դա շատ տարածված երևույթ է լինելու։ Դիտեք կիրակի ժամը 23-ին։